Ողջույն, այսօրվա մեր զրույցի հենց ամենասկզբում ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, քանի որ ձեր բարի խոսքերի եւ բարեմաղթանքների միջոցով դուք իրապես զորակցում եք եւ աջակցում իմ այս նախաձեռնությանը։ Նախ սկզբում ցանկանում եմ նշել այն հիմնական թեմաները, որոնց անդրադառնալու ենք այսօր եւ դրանցից շատ կարեւոր են հետեւյալները։ Առաջին քայլ աղջկա կողմից, ընդունելի է արդյոք սա թե ոչ։ Կանացի արժանապատվության մասին եւ ինչպես է այն արտահայտվում։ Դավթի խոսքի զորությունը, նրա հրաշագործ կարողությունը խոսքով որոշակի գործընթացներ մեկնարկելու գործում եւ հաշ բառի մասին կխոսենք, դրա գաղտնի խորհուրդը, դրա նշանակությունը, որին անդրադառնալուց միանգամից կհասկանանք, որ այն մեզ շատ ծանոթ է։ Ահա այն հիմնական հարցերը, որոնց պատասխանները կստանանք արարչագրից, միանգամից անցնեմ ընթերցանությանը։ Եվ այսօր մեր ընթերցանություն զրույցը սկսում ենք շատ ցավոտ մի հատվածից՝ Դավթի մահը։ Դավիթը նշանվում է չմշկիկի հետ, բայց լսելով գուսանների գովքը գնում է խանդութին առնելու։ 1 տարի մը վրա անցավ, ձենով Հովան ասաց. «Դավիթ, դու ուզմե ազատեցիր Մսրամելքի ձեռեն, տերթամք է կնիկ ուզեմ»։ Գնաց չմշկիկ սուլթան ուզեց Դավթի համար։ Չմշկիկ սուլթան լե շատ գոզալ փեհլվան էր, տել չէր պսակվի։ Համա 2 կաղոզան եկան, խանդութ խաթուն Դավթի խմար գովացին, ասաց. «Թենուր սիպտկուցեն կխարցնես, քանց գարնան ձուն սվտակ է, լգո սվտակ է։ Թենուր կակութեն կխարցնես, քանց բամբակ կակուղ է, լգո կակուղ է։ Թենուր ընկներ կխարցնես, ղալամով քաշիրին, լգո քաշիրին։ Թենուր աչքեր կխարցնես, չենու կտխեներ, լգո չենու կտխեներ։ Թենուր ճակտի լենութուն կխարցնես, 7 ակում է տելմեկ հավել է, լագո տելմեկ հավել է»։ Դավիթ տեսա երկ լսեց, ասաց. «Խրոխբեր, էլ չեմ երթա տախ չմշկիկ սուլթան, տերթամ տախ խանդութ խաթուն»։ Խրոխբեր ասաց. «Դավիթ, էսա 7 տարի է լավ, քարսուն փահլիվան նստածին հերչև ենու տուր, տուլ է կերթաս հերչև ենու փանջարին, թե քե ադյա էտու կերթաս, թե չետու կդառնաս կկաս»։ Հենց սկզբում ուզում եմ նկատենք, որ չմշկիկ սուլթանի հետ նշանադրությունը ձենով Հովանի նախաձեռնությունն էր եւ դա է պատճառը, որ կաղոզանների, այսինքն աշուղների գուսանների գովքը լսելով Դավիթը փոխեց իր որոշումը, որը այնքան էլ իր որոշումը չէր, եւ որոշեց գնալ խանդութ խաթունին տեսակցության, այսինքն այդ նկարագրությունը, հրաշալի նկարագրությունը գրավեց Դավթին։ Եվ սա նշանակում է, որ չմշկիկ սուլթանին չընտրելու Դավթի որոշումը այնքան էլ Դավթի մեղքը չէ, մի բան, որ ոչ բոլոր պատումներում ենք տեսնում, որ ձենով Հովանի մասնակցությունը կար այս ամենում։ Նաև ուզում եմ խոսել չմշկիկ սուլթան անվան մասին, որտեղ բավական վիճահարույց քննարկումների առիթ է տվել տարբեր անգամներ։ Այո, սա կանացի անուն է եւ սուլթան անունով արևելքում անվանում են տարբեր կանանց, նման օրինակ մենք էլ ունենք, օրինակ Արշալույս հայկական անունը եւ տղամարդու եւ կանացի անուն է, եւ սուլթանը փաստորեն այս պարագայում նմանատիպ մի անուն է, որևէ խնդիր չկա չմշկիկ սուլթան անվան հետ կապված։ Խանդութ խաթունի մոտ գնալու որոշմանը ձենով Հովանն արձագանքում է, որ դա այնքան էլ հեշտ նախաձեռնություն չէ, շատ զորեղ փահլևաններ արդեն 7 տարի ուրեմն պատուհանի տակ սպասում են եւ որևէ արձագանք, այսպես ասած, չունեն։ Դրա համար ձենով Հովանը Դավթին կոչ է անում գնա, եթե նշան կստանաս, այսինքն եթե խանդութ խաթունի կողմից որևէ նշան քեզ կտրվի, կարող ես փորձել, եթե ոչ, ապա վերադարձիր։ Սիրո խնձոր, Դավիթն ու դռնապան համտոլը։ Դավիթ զուրձին խեցավ, քշեց գնաց հերչև խանդութ խաթնի փանջարին։ Խանդութ խաթուն, որ աչք ընկավ, ըստ Դավիթ տեսավ, ուրախացավ։ Ուրախութնե խնձոր մը էզար Դավթին, Դավիթս խնձոր բռնեց վար ձիուն, խնդացավ վար խնձորին։ Առեց քշեց գնաց մոտ ենու դռնպանին, դռնպանի անուն համտոլ էր։ 1 պռուկ կախվիր էր սրտին, Դավիթ որ տեսավ, վախացավ, ինչ մորեն էլիր էր, մարդու բարև չէր տվի։ Հախու բարև էտու համտոլին, համտոլ է, 40 տարի այնտեղ դռնապանություն էր արի, մարդու բարև չէր արի։ Այն որս Դավիթ որ տեսավ,
վախացավ, հախու ըզբարև առեց, Դավիթ ասաց. Ինչ մորեն մեկնիր իմ մարդու բարև չեմ տվի, այսօրս համտոլն եմ տեսի, հախուց բարև եմ տվի, լգո հախուց բարև եմ տվի։ Համտոլ ասաց 40 տարի դռնապանութեն եմ արի, մարդու բարև չեմ առի, այսօրս Դավիթն եմ տեսի, հախու բարևն եմ առի, լգո հախուց բարևն եմ առի։ Դավիթ ասաց օժնալ է Աստված, չետուլե հախուց իմ բարև առար, թխ ես լե հախուց քիզ բարև տամ, որ դու հախուց իմ բարև չառներ, տելներ կոլ, ընկներ իմ սիրտ, զի սպաներ։ Շատ հետաքրքրական հատված է, որովհետև այստեղ տեսնում ենք, որ Դավիթը ինչ լույս աշխարհ էր եկել իր խոսքերի համաձայն, որևէ մեկին բարև չէր տվել եւ նաեւ դռնապան Համտոլը 40 տարի որևէ մեկի բարևը չէր առել։ Եվ հատկանշական է, որ երկուսն էլ միմյանց բարևեցին եւ բարև առան վախով, որովհետեւ երկուսի տեսքն էլ ազդեցիկ էր։ Ի գիտություն նշեմ, որ տարբեր պատումներում տեսնում ենք, որ Համտոլի մասին պատմողները նշում են որպես դև, այսինքն Խանդուտ Խաթունի կամ Խանդուտ Խանումի դռնապանը դև էր, դիվական զորությամբ օժտված մեկը, եւ այստեղ տեսանք նաեւ, որ սրտի մոտ կախված էր բողբոջանման որոշակի խորհրդանիշ, որը մի հետաքրքիր պաշտպանիչ զորություն է, այսպես ասած թալիսման, եւ ինչ խորհուրդ ունի բարև չտալ այսքան տևական ժամանակ։ Մենք Սանասարի պատմություններից տեղյակ ենք, որ քաջանց երկիր գնալիս, ուրեմն բարևը կախարդական ուժ ուներ, դրա համար ճանապարհին հանդիպած հալիվորը Սանասարին սովորեցնում է, որ կբարևես ամենուն, բոլորին, այսինքն այդ թվում նաև առարկաներին, բույսերին, քարերին, մինչև անգամ շան ջրամանին։ Եվ Դավիթը փաստորեն ջոջաց տան ներսում կամ դրանից դուրս որևէ մեկին այս ընթացքում բարև չի տվել։ Բարևը ընդհանրապես շատ մեծ խորհուրդ ունի եւ թե բառը, թե դրա գործածությունը այսօր ցավոք սրտի մարդիկ առավելապես իներցիոն են բարևում իրար կամ հարցնում դիմացինի որպիսությունը եւ Դավթի բարևն անգամ մեծ զորություն ունի, ինչպես Դավթի խոսքերից շատերը քիչ անց մի դրվագում կհամոզվենք սրանում։ Նույնը Համտոլի պարագայում, որը ինչպես արդեն նշեցի, տարբեր պատումներում հանդես է գալիս որպես դև, եւ սա փաստում է Դավիթի, Դավիթ անվանում ենք մենք եւս դև արմատ ունենք, դև տարբերակով, լատինական լեզուներում David տարբերակով, Դավիթը փաստորեն գտնում է, տեսնում է իրեն հավասար մի զորություն, որին վախով բարև է տալիս եւ դիմացին էլ վախով այդ բարևը առնում է։ Այսինքն այստեղ մենք ունենք եւս մեկ խորհուրդ, համաձայն որի Խանդուտ Խաթունը չափազանց զորեղ պաշտպանության տիրույթում էր, ահա եւս մեկ պատճառ, որ նրա փանջարի, նրա պատուհանների ներքևում գտնվող փահլևանները 40 տարի տարբեր պատումներում այս թիվը կարող է տատանվել, չեն համարձակվում մոտ գալ ամրոցին կամ որևէ քայլ անել։ Եվ վախ, բայց տեսնում ենք Դավթի համարձակությունը, իդեպ տարբեր պատումներում նաև այդ համարձակությունը Համտոլը չափում է ձեռքը սեղմելով Դավթի, եւ երբ որ Դավիթը սեղմում է Համտոլի ձեռքը, Համտոլը հասկանում է, որ իրեն շատ անգամներ գերազանցող մի զորության, մի ուժի տեր անձնավորության հետ գործ ունի։ Իր վերջին խոսքում Դավիթը նշում է, որ եթե Համտոլը չառներ իր բարևը, այսինքն պատասխան չտար, պիտի չոր ու ցավը ընկներ սիրտը եւ այդ դարդից, այդ ցավից Դավիթը կմեռներ։ Ահա եւս մեկ հանգամանք, որ ընդգծում է իրական բարևի զորությունը, այլ կերպ, եթե վերաձևակերպեմ, մենք առօրյայում միմյանց բարևել չգիտենք, որտեղ միայն բարևը, դիմացինին բարևը պետք է բերի դիմացինի մեջ որոշակի արթնության, դիմացինի ոգեղեն վիճակի փոփոխության եւ յուրաքանչյուր բարև կոդավորված արթնության կոչ է, այսինքն արթնացիր։ Մի բան, որ տեսնում ենք Համտոլի եւ Դավթի պարագայում տեղի ունեցավ։ Դավիթը հասկացավ, թե ինչ ուժ է Համտոլը եւ Համտոլը համոզվեց, որ գործ ունի շատ լուրջ մի զորության հետ։ Շարունակենք։ Դավիթն ու փահլևանները ընցկուն ասած քշեց գնաց, խասավ են 40 փահլևանի մոտ, են 40 փահլիվան Խանդուտ Խաթուն ապով, օխտը տարի ենտեղ նստիրին, Խանդուտ Խաթուն մարդու խոսք չէր տվի,
որ Դավիթ գնաց խանդուտ խաթուն խնձոր եզար Դավթին, այնոնք շատ ըռկան ասացին. մենք 7 տարի էստեղ ենք, ինչպես նշեցի, պատահում է 7 տարի, պատահում է 40 տարի, մզի ադիա չետու, սասմա շախկամակեր Դավիթ նուր եկավ էստեղ, տել չի տեսի խնձոր եզար էնոր վար ձիուն, Դավիթ գնաց այնտեղ նստավ, բերին խաց գցին որ ուտեն, այնոնք գաղտիկ սուֆրեն պատրաստիր են, ամեն մեկ զուրթուր գցիրի սուֆրի տակ, 7 տարվան նրան գինին բերին, դրին խմեն, այնոնց թասլ է քանց ճուճ տաշտ էր, մեկ լծին տվին Դավթին խմավ, մեկ էլ լծին տվին Դավիթ ասաց, աղբերներ, այդպես չլնի, բերենք սրով խմենք, ով կսարխոշնա թխ պարկի, ով չսարխոշնա թխ քեֆանի, հպայնոնք կարան խետ Դավիթ գինի խմեն, 7 տարվան նրան գինին խման, ամեն մեկ սարխոշցան, իրանց տեղեր պարկան, Դավիթ ուր խզմատքարին ասաց, էլի եսա սուֆրեն վիրու, մեղք եսա խացեր կոխեն, ծառեն է լավ սուֆրեն վիրուց, տեսավ մեմ Փեհլևանի հերչև թուր տկլորած դրած սուֆրի տակին, Դավիթ ձեռետու թրերը մեն ժողվեց, էտու ծնկան կոտրեց, ինչ որ մարդ բուրըմ քիբրիտ կոտրի, էտու ուր ծառին ասաց, տարթալ միր ձիու խուրջին, լավ պողված դամուրի, ենենք մեր ձիուն նալ բզմար, լավի, մինչ Փահլևանների դավադրության մասին խոսելը և Դավթի արձագանքին անդրադառնալը, նշեմ, որ փաստորեն ամենասկզբում ունենք մի այնպիսի դրսևորում, երբ խանդուտ խաթունը ինքն է, մենք դա տարբեր պատումներից ենք տեսնում, այդ կուսաններին, աշուղներին վճարում, վարձատրում, որպեսզի գնան Դավթի պատուհանի տակ իր գովքը անեն։ Սա իրականում նախաձեռնող քայլ է, այսինքն առաջին քայլ կնոջ կողմից և տեսնում ենք, որ դա է պատճառը, որ Դավիթը հրապուրվում է խանդուտ խաթունով։ Նաև նկատում ենք, որ երբ տեսնում է Դավթին, ում մասին խանդուտ խաթունը իհարկե տեղեկություններ ուներ նախապես, նա խնձորը նետում է պատուհանից և սա այն նշանն է, որի մասին ասում էր Ձենով Հովանը։ Հիմա գանք մեր օրեր արդյոք ընդունելի է թե ոչ աղջկա կողմից առաջին քայլ անելը այն տղամարդու, այն երիտասարդի ուղղությամբ, ում հավանում է և ում հետ կապված ուրեմն որոշակի ապագա է տեսնում կամ պլանավորում։ Իհարկե, եթե ունենք նույն խորագիտությունը, նույն առողջ ընկալումն ու մոտեցումը, որն այս պարագայում առկա է խանդուտ խաթունի օրինակով։ Մենք քիչ անց կտեսնենք, թե որքան ամուր է պահում խանդուտ խաթունը իր արժանապատվությունը և սա այն պարտադիր պայմանն է, որը այո թույլ է տալիս հայ աղջկան առաջին քայլ անել և իդեպ սա էլ ունի հստակ տրամաբանություն, որտև ի վերջո ավանդաբար այդ օջախի կրակը վառ պահողը հայկական ընկալման մեջ կինն է, ով պիտի ընտրի իր տղամարդուն, իր ապագա կողակցին, ամուսնուն, որից էլ պիտի ուժեղ, խելացի և զորեղ կամ ազնվազարմ զավակներ ունենա ու դաստիարակի։ Ահա այս առումով անկախ նրանից, թե մշակութային տարբեր ազդեցություններ ոնց են ծրագրավորել հայ մարդու, հայ աղջկա միտքը, իսկ այստեղ կարևոր է և հայ երիտասարդի և հայ աղջկա ընկալումները, այո թույլատրելի է առաջին քայլ լինել, նախաձեռնող լինել, եթե նպատակները լուրջ են և եթե նպատակները ուղղված են հետագա հարաբերություններին, որոնց բարձրակետը պսակը ընտանիք կազմելն է։ Եվ փաստորեն առարչագրում որևէ պախարակելի խնդիր չկա այս պարագայում, այո թույլատրելի է այդ առաջին քայլը անելը, գիտակցված, ինքն իրեն հաշիվ տալով և սեփական տեղը, գինը ու արժանապատվությունը իմանալով։ Իսկ հիմա անդրադառնամ Փահլևանների դավադրությանը, փաստորեն այս փահլևանները որոշակի նախանձի, խանդի և չկամության հողի վրա որոշել էին Դավթին հարբեցնել, սարխոշացնել, ինչպես առարչագրում է հիշատակվում, և 7 տարվա նրան գինի խմեցնելուց հետո, նրան հարբացնելով սուփրայի տակ պահվող իրենց մերկացված թրերով սպանել Դավթին հավաքական ուժով, որը փաստորեն անհնար էր նախ այն պարզ պատճառով, որ ունակ չէին նույնքան գինի խմել և մնալ սթափ, որքան Դավթին հաջողվեց,
Եվ հետո որոշակի ներքին ձայնի շնորհիվ Դավիթը իր ծառային, իր սպասավորին հրահանգում է Սուփրան հավաքել, որպեսզի ասում է հացը կողջ տան, սա հացի հանդեպ ջոջաստան նվիրական վերաբերմունքն է, երբ հացը համարվում է սուրբ, երբ ավակ սերնդի ներկայացուցիչները հացը գետնից վերցնում եւ մի բարձր տեղ էին դնում, եւ ահա հացի հանդեպ այս վերաբերմունքը փաստացի դառնում է Դավթի կյանքը փրկող մի հանգամանք, մի գործոն, երբ սպասավորը Սուփրան հավաքում է, տեսնում ենք, որ մերկացված սրեր են դրված սեղանին, դա էլ ակնհայտ հուշում է այն դավադիր մտադրության մասին, որը սպառնում էր Դավթին։ Դրան հաջորդող զարգացումներն ավելի քան անսպասելի են, բայց որքան անսպասելի են, նույնքան բնորոշ Դավթին։ Նա հավաքում է բոլոր թրերը այս փահլևանների, որոնք պատրաստված էին բավական լուրջ մետաղից, այսինքն ամուր թրեր էին, եւ ի հակադրումն այն առակի, որ բոլորիդ քաշ ծանոթ է, երբ հայրը կանչում է իր զավակներին, տալիս է ցախավել, ասում է կարող եք կոտրել եւ ցախավելը չեն կարողանում ամբողջությամբ կոտրել, հատ-հատ են ուրեմն կոտրում այդ ցախերը որոշակի խրած ստանալու համար, Դավթի պարագայում ամեն բան ճիշտ հակառակն է։ Նա ոչ միայն առանձին թրերը, որոնք բնականաբար ցախավելից ավելի պինդ են, առանձին է կոտրում, այլ բոլորը հավաքելով իրար գլուխ կարողանում է կոտրել ու պատմողը նշում է այնպես փշրեց, կարծես ձեռքում ծծմբի կամ աղի մի կտոր էր գունդ, այսինքն փշուր արեց։ Մեծ է նաև խորհուրդն այն բանի, որ Դավիթն իր սպասավորին հանձնարարում է այս ուրեմն մետաղները, այս պողպատի կտորտանքները արդեն տանել լցնել ձի ու խորջինի մեջ եւ իլուր ամենքի հայտարարում է, որ դրանք հրաշալի նալեր կդառնան մեր ուրեմն ձիերի, մեր հրեղեն ձիերի սմբակների տակ եւ այլաբանությունը ակնհայտ է։ Թշնամու մեզ հակառակվող որևէ ուժի զենքը, ձեռքի զենքը դառնում է ջոջած տան նալ, պայտ, եթե Դավիթը արթուն է անգամ հարբած ժամանակ, այսինքն ձեր զենքերը, հարգելի հակառակորդներ, մշտապես լինելու են մեր ձիերի սմբակների տակ։ Անցնենք առաջ։ Դավթի ու Խանդութի հանդիպումը։ Դավիթ քշեր ելավ գնաց Խանդութ խաթնի տուն, այնօր կշտին պարկավ չուր խլիսուն։ Խլիսուն ելավ վիր, դերթեր լվացվեր։ Խանդութ խաթուն ճուր տարավ, ըլից Դավթի ձեռած։ Դավիթ գրկեց Խանդութ խաթուն տպագներ, Խանդութ խաթուն չեթող պագներ։ Բռնցքիմը Էզար Դավթի բերան, արուն արնաջուր բերնեն էթալ տուս։ Դավիթ ասաց. Խանդութ խաթուն, կանչիր եմ Աստված, չուր խլիսուն, քանի մա աստղ երկինք կա, ընցկուն չադր խևատ բուլուր քո քաղաքին զարնեն։ Հմեն քո խոր գլխու դուշման ելնեն, ինչ մրազ երավ, Աստված կատարեց։ Այն ժամանակ արդար մարդրին, ինչ մրազենին, Աստված կկատարեր։ Նկատենք, որ Դավիթը արդեն սիրով տոգորված փորձում է համբուրել Խանդութ խաթունին եւ ստանում է արժանի պատասխան, այսինքն Խանդութը բռունցքով զարկում է Դավթի դեմքին եւ քթից ասում են արյուն արնաջուր եկավ, ինչը որ նշանակում է Դավիթը այնուամենայնիվ պիտի արժանանա Խանդութին, այսինքն առաջին քայլ անելը նաև չի նշանակում միանգամից նետվել դեպի ընտրած անձնավորությունը եւ հեշտությամբ տրվել նրան։ Ահա այս մարտահրավերը իհարկե բարկացնում է Դավթին, ով թերևս առաջին անգամ էր ժողովրդի խոսքով ասած քիթ ու մռութին այսպիսի հարված ստանում եւ երրորդ անգամ ականատես ենք լինում Դավթի խոսքերի հրաշագործ զորությանը։ Ընդհանրապես խոսքով կարողանում է այնպես անել, որ աղջկա հոր ամբողջ թագավորությունը շրջապատում է ահռելի քանակությամբ հակառակորդ զորք առավոտյան փաստորեն Աստծո հրամանով եւ դա դառնում է լուրջ մարտահրավեր ինչպես Խանդութի, այնպես էլ նրա թագավոր հոր համար։ Քանի որ նշեցի, որ սա երրորդ անգամն էր, որ Դավթի խոսքը դրսևորվում է իր հրաշագործ զորությամբ, հիշեցնեմ նաև առաջին երկու անգամները, առաջին երկու դեպքերը, մեկին ականատես եղանք, երբ Դավթի մեկ խոսքով իր ձեռքերը չորացան եւ աչքերը խավարեցին, հետո նաև իր խոսքերով այդ ձեռքերը նորից դալարեցին, նորից ծաղկեցին եւ աչքերը նորից սկսեցին տեսնել։ Երկրորդ հրաշագործ զորությունը խոսքերի, երբ խնդրանքով
Սնդուկի առաջ ուրեմն նա արժանացավ խաչ պատերազին, որն իջավ Դավթի վար աջ թևին։ Եվ ահա մենք երրորդ անգամ ականատես ենք լինում Դավթի խոսքի զորությանը, որի միջոցով ուրեմն Աստված միանգամից կատարում է Դավթի կամքը եւ մի ամբողջ զոր գալիս շրջապատում է խանդութի հոր թագավորությունը։ Այստեղ կարող է հարց առաջանալ, ինչու Դավիթը նույն այս խոսքի զորությունը չբանեցրեց Մսրա Մելիքի հետ կռվի գնալու ժամանակ, երբ կարող էր մի ամբողջ զորք փաստորեն Աստծուն խնդրելով իր հետ տանել, իսկ պատճառը չափից ավելի պարզ է, սա փորձառություն էր անհատական մակարդակում եւ Դավիթը խնդիր ուներ մենակով հաղթել դև Մսրա Մելիքին, մի բան, որ պատումներում հանդիպում ենք մեծ մհերի պարագայում, այսինքն թեպետ զորքով է մեծ մհերը գնում առյուծի մոտ, բայց նույն զորքին հանձնարարում է չխառնվել մենամարտին եւ կռիվ տալիս է առյուծի հետ առանց զենքերի եւ սա ջոջած տան դյուցազումների, ջոչերի կարևորագույն փորձառությունն է եւ մկրտությունը։ Այս եւ բազմաթիվ այլ օրինակներով մենք կարող ենք ըստ անհրաժեշտության առանձնացնել բոլոր այն հրաշքները, որ առկա են արարչագրում, ամբողջական ցանկ կազմել հրաշքներն արարչագրում խորագրով եւ անպայման կնկատենք, որ բոլոր կարևոր դեպքերում, այս մասին արդեն նշել եմ, արարչի ներկայությունը, մասնակցությունը ուղղակիորեն առկա է, ինչը նշանակում է, որ ջոջած տան գործերը տնօրինվում են, ուղղորդվում են արարչի կողմից եւ գտնվում են նրա ուղղակի ուղիղ հոգացության ներքո։ Դավթի կռիվը խանդութի թշնամիների հետ։ Չուր խլիսում քանի մաստղ երկինք կա, ընցկուն չադր խևատ բռնեցին բուլուր խանդութ խաթնի խոր քաղաքին, հմեն խանդութ խաթնի խոր դուշման, խլիսուն խանդութ խաթուն ասաց, ով տերթա կռիվ, են քարսում փահլևան ասացին, ով տերթա կռիվ, ադի են վիր տվիր ես, են տերթա կռիվ, թե կուզես, խաբար մի տուր, մենք երթանք կռիվ։ Դավիթ խլիսուն ելավ, ըսքուրկիկ ջալալին խեցավ, գնաց կռիվ, աչու էզար, ձախու էզար, կես ասքար ջարդեց, հիշկուն եկավ մոտ խանդութ խաթուն, մեկլը որելմ գնաց կռիվ, չկրցան Դավթի կռիվ անեն։ Նախ նշեմ, որ խևատ բառը, չադր խևատ բառը ղվատ բառի տարատեսակ է, ղվատ նշանակում է ուժ, զորություն եւ չադր խևատ խորհրդանշում է վրան եւ զորք, այսինքն ասում է, որքան որ աստղերն էին երկնքում, այդքան վրանավոր զորքեր եկան եւ շրջապատեցին թագավորի քաղաքը եւ խանդութ խաթունը փաստորեն իր արժանապատվությունը բարձր պահելով բնականաբար չի դիմում Դավթին, այլ հարց ուղղում է փահլևաներին եւ ստանում նաեւ նույնքան արդարացի պատասխան, ասում են ում որ նշանը տվել ես, նա էլ թող գնա կռվի, բայց Դավիթը կարիք չուներ ոչ փահլևանների խորհրդի, ոչ էլ որ խանդութ խաթունը գար խնդրանքով դիմեր։ Առավոտյան իսկ նա արթնանում է եւ գնում է այդ զորքին արժանի հակահարված հասցնելու, կեսին ջարդում է, վերադառնում եւ հետո նորից գնում ու հակառակորդը հասկանում է, որ Դավթի հետ կռվելու որևէ ուժ չունի, սրանից էլ բխում է մի խարդախ ծրագիր, որին քիչ անց փաստորեն ականատես ենք լինում։ Պարոն Աստղիկի գալուստն ու Դավթի պատվերը խանդութին։ Դուշմաններ խորհուրդ արին հալաբա թագավոր հրողկեցին Սասմա քաղաք, մոտ ձենով հովան, ասացին. մենք իմացիր ենք Սասմա քաղաք շատ կտրիչ փեղլվան կա, մեկ փեղլվան ճամբխես իկա էստեղ, իսա տեղ մարդմ կա շատ կտրիչի, այն օր սպանի, մենք քեզ 7 քաղաք փեշքեշ կտանք։ Ցրան վերգոյն մեկ տղակ էր, անուն Պարոն Աստղիկ, Պարոն Աստղիկ ձին խրեղեն խեցավ, ձին թևավոր էր, մջ երկինք, մջ գետինք, թրավ գնաց խասավ կռվուն։ Դավիթ իմացավ, ճանաչեց Պարոն Աստղիկ, հիշկուն եկավ խանդութ խաթնին ասաց, ես վաղ չեմ երթա կռիվ։ Խանդութ խաթուն լե ասաց, որ դու չես ամաչի, ես կերթամ կռիվ։ Դավիթ ասաց, դե դու հերթվցի, որ ես երթամ կռիվ, տուր չելնես, տուր չբանաս, հերթից չբանաս, նուր ես կերթամ կռիվ։ Խանդութ խաթուն ասաց, լավ, ես չեմ ելնի դուրս, իմ տուր կշինեմ, նստեմ էստեղ, իմ քարգահ քաշեմ։ Խլիսուն Դավիթ ելավ գնաց կռիվ։
Ահա այն դավադրությունը, որ փահլևանները փորձում են գլուխ բերել եւ Դավթին սպանելու համար հասկանում են, որ նման զորություն կարող է ունենալ ջոջած տան որևէ ներկայացուցիչ եւ ձենով հովանից թաքցնելով թե ում մասին է խոսքը, նրան որոշակի խոստում տալով, այն է 7 քաղաքներ կնվիրենք, կարողանում են հասնել այն բանին, որ ուղարկում են ուրեմն Վերգոյի որդուն պարոն Աստղիկին, իդեպ նշեմ, որ Աստղիկ անունը եւս հնագույն ժամանակներում որպես երկնային լուսատու, որպես երկնային մի երևույթ գործածվել է ինչպես արական, այնպես էլ իգական անունների տեսքով, արդեն Արշալույս անվան օրինակը ունեցել ենք, նաև Արեգ եւ Արև կամ Արևիկ անունները ունեն արական ու իգական հնչողություն, այնպես որ պարոն Աստղիկը վստահաբար արական սեռի կարկառու ներկայացուցիչ է, արական անունով, որը մեզանում այսօր մոռացված է եւ բացառապես գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին է տրվում։ Իսկ Դավիթը անկախ այն հանգամանքից, թե ջոջած տանը եղած ժամանակ շփվել էր պարոն Աստղիկի հետ, թե ոչ, ճանաչում էր նրան, թե ոչ, հրեղեն ձիու նշաններով հասկանում է, որ նա ով գալիս է, այս եկվորը իրապես ջոջած տանից է, եւ սա արդեն թելադրում է Դավթի հետագա գործողությունները, Դավիթը որոշում ունի ջոջած տան ներկայացուցչի դեմ չկռվի իր ողջ ուժով ու զորությամբ, իսկ դա նշանակում է, որ դիմացինը հարվածելու է, իսկ Դավիթը անգամ չի էլ պաշտպանվելու, առավել եւս չի հակադարձելու, դրա համար է, որ նա պահանջում է Խանդութ-խանումից փակվել տանը, փակել դուռը եւ պատուհանը ու չնայել, որովհետեւ որոշ առումով ամոթալի տեսարան էր լինելու, մի բան, որը ցավոք սրտի խախտվում է, ահա թե ինչպիսի հանգամանքներում։ Դավթի եւ պարոն Աստղիկի կռիվն ու Խանդութի երգը։ Դավիթ գնաց կռիվ արեց չուր կեսօրին, կռիվ արեց խետ պարոն Աստղկան, թռե շարավիրք էզար մեջ հերթիսին։ Խանդութ խաթուն տեսավ, լուս եկավ մնչ էնու հոդին, ասաց էս ինչ բանի, ամպ չի, անձրև չի կա, գշեր չի, կեցակ չի տա։ Խանդութ խաթուն չդիմացավ, ելավ փանջարեն էբաց իր իշկեց, տեսավ մեկ մը ձին խրեղեն խեցի, վար Դավթի գլխուն ինի կֆռա, ըս հավլունի թուր կշարժի, կրակ կթափի վար Դավթի գլխուն, Խանդութ խաթուն իմաստուն կարդացվոր էր, գիրք էդի ենտեղ գիրք կարդաց, տեսավ Դավթի խրոխփոր տղեն էր, ինչ թուր կշարժեր վար Դավթի գլխուն, կրակ կլցեր վար Դավթին, գերթեր հանդունդք։ Դավիթ այնօր բան չէր անի, Խանդութ խաթուն երգեց, ասաց խրոխպեր դու, եկիր բարով, խազար բարով, կրակ թափեցիր վար մեր Դավթի գլխուն, կրակ թափեցիր վար մեր Դավթի գլխուն, տուն ավրեցիր Խանդութ խանմուն։ Շարավիրք բառը, որին հանդիպեցինք, նշանակում է ճաճանչ, շողք եւ պարոն Աստղիկի թրի շողքը երթիկից ընկավ Խանդութ խաթունի սենյակի մեջ, շարժեց վերջինիս հետաքրքրությունը եւ փաստորեն նա չդիմանալով բացեց ու տեսավ այն պատկերը, երբ Դավիթը հալածյալի կարգավիճակում էր, կրակ էր թափվում գլխին, իդեպ հիշատակվում է Հավլունի թուր, սա լեգենդար մի թուր է, որը բրիտների մոտ, որից պատրաստված էր լեգենդար Արթուր արքայի Էքսկալիբուր թուրը եւ որը հրեղեն ծագում ունի, Հավլունը հատուկ մետաղ է, որի մասին իդեպ ունենք առասպելական մի պատմություն իրականության հիմքով, համաձայն որի հաղթանակի կամուրջի սյուներից մեկի տակ հենց իր Ստալինի հրամանով այդպիսի մի մետաղ է պահտրված եւ դա մի մետաղ է, որը որևէ երկրային միջոցով հնարավոր չէ ճեղքել, վնասել, այդպիսի մի մետաղ է Հավլունի թուրը, որը մշտապես վերագրվում է, որի ծագումը մշտապես վերագրվում է ջոջած տանը։ Նաև ուզում եմ նշել, որ փանջարա բառը ունենք այստեղ, մեր տարբեր բարբառներում փանջարա նույնացնում են պատուհանի եւ լուսամուտի հետ, բայց սրանք հոմանիշներ չեն, փանջարա բառի արմատը փանջն է, որը արաբապարսկական լեզվի ընտանիքում նշանակում է 5 եւ փանջարա ասել են ոչ թե լուսամուտին, պատուհանին, այլ այն ճաղավանդակին, որի հետևում պատուհանն էր։ Իսկ փանջ, որովհետեւ դա յուրահատուկ մետաղական գործովածք էր, պատուհանի դիմաց դրվող պաշտպանիչ մետաղական շերտ եւ 5 հիմնական ճյուղավորումներով էր ստացվում, այսինքն փանջարան բառացի ոչ պատուհան է եւ ոչ էլ լուսամուտ, այլ ճաղավանդակ։
Այստեղ հարկավոր է նկատել նաև չափազանց հետաքրքիր եւ խորհրդավոր մի իրողություն, երբ Խանդութ Խաթունը տեսնելով այս մենամարտը բացում է ինչ-որ գիրք եւ այդ գրքի միջոցով իմանում, թե ով է Դավթի դեմ կռիվ տվող անձը։ Տեսնում եք որքան զարմանալի է, ուրեմն կար մի գիրք, որը ջոջած տան ջոջերի մասին տեղեկություններ էր պահպանում, այնպես որ որոշակի նկարագրությամբ կարելի էր հստակ իմանալ, թե Դավթի որ կողմի բարեկամն է այս կամ այն անձը։ Ասեմ, որ առավելապես այս գիրքը մոտ է մի գրքի, որը մեզանում հայտնի է Էֆիմերտե կամ Եփրեմ Վերդի անվանումով, սա մի օրագրի տեսակ է, որում մեր նախնիները, իդեպ ինչեւ որս դրա դրսևորումը ունենք, գրի էին առնում եւ պահում որոշակի եղանակով ապագայի մասին կանխատեսումներ, սպասվող իրադարձությունների մասին հուշումներ, այդ թվում աստղերի դիրքի վերաբերյալ տեղեկություններ, այս գրքերում նաեւ մարմնի նշանների մասին նյութեր կային, այդ թվում նաև կային նյութեր բժշկական բնույթի, հեքիմական եւ նշեմ, որ ամենաերկար տևողությամբ, այսինքն ապագային միտված ամենատևական Էֆիմերտեն հրատարակվել է Մխիթարյան միաբանությունում, սրանք նաև ազգերի բարեկամական կապերի եւ տոհմածառերի մասին հատուկ օրագրեր էին, մեր մեծ սերունդը, ավագ սերունդը ուներ Էֆիմերտեներ, ամենափոքր օրինակը դա գրքերի կազմին պատկերվող ընտանեկան տոհմածառերն էին կամ որոշ խորհուրդներ ու հուշումներ, բայց նշեմ, որ նման օրագրեր ունեցել են նաև Հուլիոս Կեսարը, Ալեքսանդր Մակեդոնացին, Նապոլեոն Բոնապարտը, այսինքն սա առաջնորդների, իշխանական եւ պալատական ընտանիքների, նաև հասարակ մարդկանց կյանքում կարևոր մի հուշում տետր էր, հուշող տետր, հուշատետր, բայց փաստորեն նշված իմաստով, ոչ թե ժամանակակից։ Ցավով արձանագրենք, որ Խանդութ Խաթունի երգը, որով նա բարի գալուստ էր ասում պարոն Աստղիկին, փաստորեն նաև եղավ վերջին երգը, որ լսեց պարոն Աստղիկը, որովհետև Դավիթը քիչ անց կտեսնենք նկատում է Խանդութ Խաթունին եւ դիմում վճռական քայլի։ Դավիթը սպանում է պարոն Աստղիկին։ Դավիթ այնօր ձեն առեց, ասաց. «Վայ քո կնկան բախտ կտրի, ես գիտեր դու չմնար տունինի»։ Դավիթը ռկավ, զուրնետ անեղ դեմ երավ պարոն Աստղկան ձիու փորուն, ձիու փոր ծակեց, պարոն Աստղկան գլխու գագաթ վեր տուս էտու։ Պարոն Աստղիկ ընկավ գետին, ձեն էտուր ասաց. «Ախ, էս մեր ազգակնի դարբերնի զիխասավ, էնի չեր ճանչի ըս Դավիթ»։ Դավիթ ասաց. «Դու ով ես»։ Ես պարոն Աստղիկ ցրան վերգո տղեն եմ։ Դավիթ ասաց. «Ես իմ աչքեր քորցուցի, մեր ադատ էնի, ով մեռնի, գլոխ դնի վար ազգակնի ծնգան, խոքին տա Աստծուն»։ Դավիթս պարոն Աստղկան գլոխ էդի վար ուր ծնգան, պարոն Աստղիկ քռուց ընկավ, խոքին էտու, որ պարոն Աստղիկ խոքին էտու, Դավթի հաշ գնաց։ Ասքար եկանս Դավիթ բռնեն, Դավթի ձին քուրկիկ ջալալին, բուլուր Դավթին կայնիր, չէ թողս Դավիթ բռնին, չուր Դավթի հաշ եկավ գլխուն, էլավս ձին խեցավ, ղոշուն ցրվեց։ Պաստորեն ունենք մի իրողություն, որ Խանդութ Խաթունի երգը չնպաստեց այն բանին, որ պարոն Աստղիկը դադարեր իր կռիվը, դադարեցներ իր կռիվը չպաշտպանվող Դավթի դեմ եւ դրանից ու նաեւ այն հանգամանքից, որ Խանդութ Խաթունը որոշակի ամոթալի տեսանի ականատես եղավ, Դավիթը նետ աղեղով սպանեց, այսինքն ձիու փորից կարողացավ այնպես արձակել նետը, որ ձիուն եւ պարոն Աստղիկին սպանեց, վնասեց, վիրավորեց, քիչ անց մահացավ պարոն Աստղիկը եւ դա մեծ ցավ էր երկուսի համար, որտեղ միայն այդ պահին պարոն Աստղիկը հասկացավ, թե ում դեմ էր կռիվ տալիս եւ Դավիթն էլ հասկացավ, որ իր հորեղբոր որդուն սպանեց։ Շատ կարեւոր է այն հանգամանքը, որ Դավիթն ասում է մենք ադատ ունենք ջոջած տանը, այն է մահացողի գլուխը դնել ծնկներին
եւ այդ եղանակով նոր մահացող ուրեմն պետք է ավանդի իր հոգին։ Ես հիմա չեմ ցանկանում ստուգաբանել ծունկ բառի եւ ծնունդ բառի կապը, ներկայացնել դա, Աչարյանը հրաշալիորեն անում է այդ աշխատանքը, միայն կասեմ, որ տարբեր մշակույթներում, տարբեր ժողովուրդների մոտ այսպիսի ավանդույթ կա, որևէ մեկին ճանաչելու համար, այսինքն նորածնին առավելապես ճանաչելու համար, տարբեր ազգերի ցեղերի մոտ հայրը ընդունում էր նորածնին եւ դնում իր ծնկին, դրանով ուրեմն ճանաչում էր վերջինիս հանդեպ իր հայրությունը։ Այսօր էլ այս ադաթը, ավանդույթը չափազանց արժեքավոր է եւ մեզանից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ այն անձը, այն հարազատը, որ արդեն երկրային կյանքին հրաժեշտ տալու շեմին է, արժանի է եւ յուրաքանչյուր զավակի հարազատի պարտքն է հոգ տանել, որ մահացող ուրեմն հոգին ավանդի ըստ կարգի, այսինքն կամ գլուխը հարազատի ծնկների մեջ, կամ որ դրա համարժեքն է կողքին ունենալով հարազատներ, ովքեր ձեռքը ամուր բռնած, իրենց ուժը, իրենց զորակցումը փոխանցում են մահացողին, ով փաստորեն ճանապարհ է ընկնում, դա առավելապես նման է հարազատին հեռու մի ճամփորդության ճանապարհելուն, եւ այս եղանակով փաստացի մենք կարողանում ենք մեր վերջին կարևորագույն ծառայությունը մատուցել նրան, ով հեռանում է մեզանից, ով գնում է բավական երկար ճանապարհ անցնելու այս աշխարհից դեպի մյուս աշխարհ։ Եվ այսօրվա մեր ընթերցանության վերջում անպայման ուզում եմ անդրադառնալ հաշ բառին, դրա գաղտնագիտական նշանակությանը, դրա խորհրդին, նախ նշեմ, որ հաշ բառը հայերենում հանդիպում է նաև հաշ, հուշ եւ հիշ տարբերակներով, արդեն հավանաբար գլխի եք ընկնում, որ բարբառային ձևով հաշկերտ բառը, այսինքն աշակերտ բառը հենց այս հաշն է իր արմատում կրում եւ հաշ, հուշ, հիշ բառերից հասկանում ենք, որ այստեղ դե ակնհայտ է, որ Դավիթի հաշը գնաց նշանակում է ուշքը գնաց, հաշը ուշադրությունն է, հիշը հիշողությունը եւ հուշը հուշերը։ Բոլոր այս երեք բառերը իրենց երեք ձևերով ունեն նույն խորհուրդը ներկայի, անցյալի եւ ապագայի վերաբերյալ եւ աշակերտը մեկն է, ով սովորում է աշելու, այսինքն գիտենք նաեւ որ աշել բառը ուշք դարձնել իմաստ ունի, նայել, տեսնել, ուշք դարձնել, ուշադրություն դարձնել, այս եղանակներով է ուսուցանում, սովորում եւ աշակերտը դա նա է, ով ուշադրություն է դարձնում այն ամենին, ինչ իրեն փոխանցում է ուսուցիչը եւ աշը կերտողն է, որը երկակի նշանակություն ունի, այսինքն մի դեպքում աշելով, նայելով, տեսնելով կերտել իմացությունը, գիտելիքը եւ մյուս դեպքում, որ նույնական է առաջինի հետ, ուշք դարձնելով, ուշադրություն դարձնելով, սերտել այն ամենակարևորը, որ պետք է սովորել։ Նշեմ նաև, որ ուշադրությունը բոլոր ժամանակներում համարվում է թաքնագիտական դպրոցի եւ աշակերտների, եւ ուսուցիչների, եւ հրաշագործների եւ մոգերի բարձրագույն առաքինությունը։ Մարդկային բոլոր կարևորագույն արատների հիմքում ընկած է անուշադրությունը։ Իդեպ անուշադիր բառը հայերենում ունի շատ վիրավորական երանգ ստացած հոմանիշ, ապուշ, որը բառացի նշանակում է անուշադիր, ապ շղթական մաստիկը եւ ուշ արմատը, այսինքն անուշադրությունը այնքան անընդունելի մի դրսևորում է, որ պիտակվում է, որակվում որպես ապուշ։ Եվ այս պարագայում ուրեմն ուշադրությունը չափազանց կարևոր է, դրանից է բխում նաև հիշողությունը։ Ես արդեն մեր զրույցների շրջանակում նշել եմ, որ հիշողությունը սեփական առաքելությունը գտնելու կամ որ ավելի ճիշտ է ասել վերգտնելու լավագույն եւ ամենաստույգ միջոցն է։ Եվ ուշ ասվածը, այսինքն ուշք դարձնելը, աշելը, ուշադրություն դարձնելը ի վերջո այն կարևորագույն միջոցն է, որը պատասխանատու է նաև լավ փայլուն հիշողության համար։ Ես որպես հուշող մի պարզ միջոց ասեմ, երբևէ մի օգտագործեք արտահայտություն, համաձայն որի հիշողությունս վատացել է, դարձել եմ անուշադիր, վերջերս այս կամ այն բանը լավ չեմ հիշում, որովհետև սրանք մեր ուղեղում, մեր մտային դաշտում ակտիվացնում են որոշակի գործընթացներ, որոնք իրոք մեզ դարձնում են անուշադիր եւ մոռացկոտ
ել չեմ ուզում կրկնել այն վիրավորական բառը, որ ունենք որպես հոմանիշ հայրենում անուշադիր բառի համար։ Ահա այն ամենը, ինչ այս զրույցի շրջանակում փորձեցի փոխանցել ձեզ նախանշված թեմաների տրամաբանության մեջ։ Հիմա միանգամից ուզում եմ նշել, թե մեր հաջորդ զրույցի շրջանակում ինչ թեմաների մասին ենք զրուցելու, կխոսենք անեծքների եւ դրանց գործելու եղանակների մասին, կանդրադառնանք այնպիսի երևույթի, ինչպիսին սեփական ներքին լույսի կորուստն է, ինչ պայմաններում է մեր ներսի լույսը կորում եւ ինչ պայմաններում ենք մենք զրկվում ներքին ուժից, ինչպես նաեւ կանդրադառնանք հրեշտակների միջամտությանը մեր կյանքում, ինչպես են հրեշտակները Աստծո հրամանով գործում մեր կյանքում, ինչպես են հուշում, ուղղորդում, շնորհներ տալիս կամ անգամ պատժում եւ նաեւ կանդրադառնանք երթմանը որպես երևույթ, ընդհանրապես երթվել թե ոչ, կամ ինչ անել, երբ մեզ ստիպում են երթվել, կամ մենք որոշակի հանգամանքներից ելնելով որոշում ենք երթվել։ Եվ փաստորեն ահա այսպիսի հետաքրքիր զրույց կունենանք ընթերցելով արարչագրի շարունակությունը ապատումի, ինչ եզրափակող խոսքս, հիշեցնեմ նաև, որ կարող եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին առավել ակտիվ հետևելու եւ տեղեկանալու համար, նաև նշեմ, որ բարեհաջող ընթացքի մեջ է արարչագրի լույս աշխարհ գալու գործընթացը, ես տևական ժամանակով նախատեսում եմ առանձնանալ, դա իհարկե մեր հանդիպումների զրույցների վրա չի անդրադառնա, բայց այն գործը, որ գլուխ ենք բերելու, բավական մեծ կենտրոնացում է պահանջում եւ պիտի գործենք հայտնի բանաձևով արարչագրից, համաձայն որի Աստված, Դավիթ եւ մեկ զարկ հիշում ենք դա մեր նախորդ զրույցից։ Մեծ ողջավորությամբ ցանկանում եմ նշել, որ Անահիտ Դիցուհու գլխի Հայաստան վերադարձի հետ կապված ունենք արդեն որոշակի գործընթաց, հետամուտ ենք լինում Բրիտանիայի հետ որոշակի նամակագրական կապի, իսկ դասընթացների մասով ուզում եմ ասել, որ ամեն բան ուժի մեջ է, մենք շուտով կունենանք երրորդ խմբի ամբողջական մասնակիցներին եւ այս բոլոր դասընթացների շրջանավարտները ուղղակիորեն ներգրավված են լինելու հեքիաթը մարդկանց բերելու կարևորագույն, ես կասեի, տիեզերական գործընթացին։ Ինձ մնում է ձեզ մաղթել քաջ առողջություն, հացն ու գինին Տեր կենդանին։ Լավ մնացեք, կհանդիպենք։